Արցախի բուժաստատություններում շարունակում են հետաձգել պլանային վիրահատությունները։ Արցախը Հայաստանին կապող միջանցքը փակ է, դեղորայքի եւ բժշկական նյութերի պակասը զգալի։ Ծառայության որակի վրա չի ազդել, բայց դժվարություններ ստեղծել է այս շրջապակումը մեզ համար, միայն այն դժվարությունը, որ մենք բոլորս տեղյակ ենք, որ փակել ենք պլանային վիրահատությունները, միայն դրա համար, որ կարողանանք մեր բոլոր պահուստային այդ դեղորայքը եւ բուժպարարները ուղենք համապատասխան հիվանդների վրա, ովքեր կարիք ունեն ավելի ուրգեն դեպքերի համար։ Հանրապետական բժշկական կենտրոնում այժմ բուժում է ստանում 91 քաղաքացի, նրանցից 13-ը գտնվում է վերակենդանացման բաժամունքում, 6-ի առողջական վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր, իսկ տոնական օրենին անհետաձգելի բուժօգնության բաժամունքում աշխատել են գերլարված գրաֆիկով։ Իրականացրել ենք 13 վիրահատություն բոլոր ուսուցումներով եւ կարելի ասել այս օրերին պրակտիկորեն 90-ից թիվը չի եջել մեր բուժարուների թիվը եւ վերակենդանացման բաժանմունքում թիվը տատանվում է 10-ից 13։ Միջանցքը փակվելուց հետո Կարմիր խաչի միջազգային կոմիտեն Արցախից 17 հիվանդ է տեղափոխել, նաև դեղորայքի տեսքով հումանիտար աջակցություն ցուցաբերել։ Մանկական հիվանդանոցի տնօրենի խոսքով դա բավարար չէ, որ անգամ լաբորատոր պլանային միջոցառումները վերսկսեն։ Բոլոր պլանային միջոցառումները, եւ լաբորատոր, եւ պոլիկլինիկ, եւ վիրահատական բոլորը կասեցվել են, որ ուղղությունը սպեկտրը տալիս է միայն սուր վիճակում գտնվող երեխաների բուժօգնությանը։ Մանկական հիվանդանոցում բուժվող երեխաներից 13-ը գտնվում են նորածնային և վերակենդանացման բաժամունքում։ Որոշ մասնագետների բացակայությունը փորձում են լրացնել հայաստանյան գործընկերների օգնությամբ։ Բոլոր հարցերը փորձում ենք ուղղել, շտկել on-line հարթակների միջոցով։ Մենք ամենօրյա կապի մեջ ենք բոլոր համապատասխան մասնագետների հետ, ում կարիքը հենց այդ պահին զգացվում է հիվանդանոց։ Վիսցերյալ լեշմանյոզ ախտորոշմամբ Ստեփանակերտից Երևան տեղափոխված փոքրիկի առողջական վիճակը կայուն է, ասում է Կարեն Մելքումյանը, կա դրական դինամիկա։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։ Յուրաքանչյուր աշխատողի աշխատաժամանակի և հանգստի ժամանակի սկիզբը և ավարտը սահմանվում է գործատուի կողմից։ Աշխատողը պարտավոր է աշխատել սահմանված ժամանակացույցերին համապատասխան։ Գործատուն պարտավոր է ստույգ հաշվառել աշխատողի աշխատաժամանակը։ Աշխատաժամանակի նորմալ տևողությունը չի կարող գերազանցել շաբաթական 40 ժամը։ Առանձին կատեգորիայի աշխատողների աշխատաժամանակի միջին տևողությունը շաբաթվա ընթացքում կարող է կազմել 48 ժամ։ Աշխատանքային օրենսգրքի նոր կարգավորումներով վերանալու է առանձին աշխատողների 24 ժամյա աշխատանքային օրը։ Նման աշխատանքների ցանկը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Տարբեր գործատուների կամ նույն գործատուի մոտ երկու և ավելի աշխատանքային պայմանագրով աշխատողի ամենօրյա աշխատաժամանակի տևողությունը, ներառյալ հանգստի և սնվելու համար ընդմիջումները, չի կարող գերազանցել օրական 12 ժամը։ Աշխատավարձը պետք է աշխատողին վճարվի յուրաքանչյուր ամիս առնվազն 1 անգամ մինչև հաջորդ ամսվա 15-ը։ Աշխատավարձը վճարվում է Հայաստանի Հանրապետության արժույթով և կարող է վճարվել կանխիկ կամ անկանխիկ բանկային վկայագրով, չեկերով կամ աշխատողի նշած բանկային հաշվին դրամական փոխանցումով։ Ընդ որում, Երևան քաղաքում գործունեություն ծավալող 10 և ավելի աշխատող ունեցող գործատուն աշխատավարձի վճարումները պետք է կատարի անկանխիկ եղանակով։ Գործատուի կողմից սահմանված կարգով կամ ժամկետներում աշխատավարձ չհաշվարկելու կամ չվճարելու կամ ոչ աշխատողի մեղքով առաջացած պարապմունքի ժամանակ վճարում չկատարելու դեպքում նշանակվում է տուգանք, խախտում թույլ տված անձի նկատմամբ յուրաքանչյուր աշխատողի մասով չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/4 չափով։ Նույն խախտումը, որը կատարվել է վարչական տույժի միջոցներ կիրառելուց հետո կրկին անգամ 1 տարվա ընթացքում, առաջացնում է տուգանքի նշանակում յուրաքանչյուր չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/3 չափով։